Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի եւ հիմա փորձում է իր հնարավոր ռազմական ագրեսիան լեգիտիմացնել այն հայտարարություններով, որոնք այս քանի օրը կատարում է։ Ադրբեջանը կրկին անգամ խեղաթորում է ամեն ինչ եւ ցանկալին փորձում է ներկայացնել իրականության փոխարեն։ Տարածել է երկու տեսանյութ եւ պաշտոնապես հաղորդում, որ ռուսական խաղապահների ուղեկցությամբ ռազմական ավտոշարասյուն է Հայաստանի Հանրապետությունից գնում Արցախ։ Նախ սկսենք նրանից, որ ավտոշարասյունը մեկից ավելի մեքենաներ են, ոչ թե մեկ մեքենա։ Երկրորդ, անհայտ է, թե դա որ ժամանակաշրջանի տեսանյութ է։ Արդյոք այն ժամանակաշրջանի, երբ ռուսները նոր էին տեղակայվում Արցախում, թե փարուխի հայտնի դեպքերի։ Մի խոսքով, անհայտ ժամանակագրության տեսանյութեր են հրապարակել երկու հատ, որոնք ոչինչ չեն ասում։ Մի կարևոր հանգաման ևս, երբ Բեռնատարի Բեռնախցիկը բացում են, տեսանյութը վերջանում է։ Հարց. Ինչու՞։ Միգուցե սնունդ էր բեռնաթափվում, միգուցե շրջափակված Արցախ ռուսների կողմից հասցված սնունդն է վերաբաշխվում։ Մեր միջազգային գործընկերներին պետք է հասկանալ, որ Ադրբեջանը պարզապես փորձում է ալիբիներ ստեղծի, որպեսզի ռազմական գործողություններ սկսի եւ ապակայունացնի տարածաշրջանը, դարձնելով նոր արյունալի հակամարտության օջախ։ Կարեն Հովանեսյան։ Ամեն ինչ ընկավ տեղը։ Ահա թե ինչու են հավաքվել, ահա թե ինչու է կաթողիկոսը օրհնում։ 30 տարի Հայաստանը կառավարվել է առանց ժողովրդի ձայնը հաշվի առնելու։ Դա պետք է փոխենք, հայտարարում է Կանադայում բնակվող միլիարդատեր Նուբար Աֆեյանը։ Այլ երկրի քաղաքացին փորձում է Հայաստանում զբաղվել քաղաքականությամբ, դեռ մի բան էլ ավել է ուզում՝ գալ իշխանության, որն անթույլատրելի է։ Վտանգավոր այն է, որ այս մարդը իր համար չի ճանապարհ բացում, այլ իր ընկեր Վարդանյան Ռուբենի ու նրանից ծնվող որոշակի խմբակի համար։ Նուբարին ասեմ, որ առնվազն 3 անգամ 1991-ին, 1999-ին, 2018 թվականներին իշխանությունը Հայաստանում ձևավորվել է ժողովրդի կամքով ու արդեն 5 տարի ժողովրդի կամքը հաշվի առնվում։ Ու հակառակ դեպքում քո ընկերոջ կուսակցությունը թիմ ընտրությունների արդյունքով համայնքապետեր չեր ունենա։ Նուբար եւ ընկերներ, ընդմիշտ հիշեք, որ Հայաստանում ապրող քաղաքացին է որոշելու, թե ով է լինելու իր իշխանությունը ու ոչ ոքի թույլ չի տա դրսից խառնվել մեր քաղաքական կյանքին։ Լավ է, վատ է, մենք ենք որոշելու։ Լյովա Եղիազարյան։ Ռուսական այն զենքերի ցանկը, որը Ռուսաստանը վաճառել էր Ադրբեջանին։ Ռուսական այս զենքերից մահացել են հազարավոր հայ զինծառայողներ։ Հայաստանի դաշնակից Ռուսաստան Ադրբեջանին է վաճառել միլիարդավոր դոլարների արժեքով այս զինատեսակները, աջակցելով պատերազմում հայկական կողմի դաժան պարտությանը։ Ռուսական զենքի այս զինապահեստը Ադրբեջանը կիրառել է Արցախի եւ Հայաստանի դեմ 4-օրյա, 44-օրյա պատերազմերում, սահմանային հարյուրավոր միջադեպերի ժամանակ։ Քաղաքական պատճառներին հիմա չեմ անդրադառնա։ Հայ հանրությունը պետք է իմանա, թե տասնամյակներով ում է վստահել եւ վստահում իր անվտանգությունը։ Մեր դաշնակիցները Ռուսաստանը եւ Բելարուսը 2011-2020 թվականին Ադրբեջանին մատակարարել են նրա զինապահեստի 67%-ը եւ Հայաստանը դեռ հապկի անդամ է։ Կամ հիմնավորումներ է փնտրում, թե ինչպես դուրս գալ։ Ռուսաստանի ռազմական մատակարարումները Ադրբեջանին 2007 թվականից մինչեւ 2018 թվականը 62 միավոր T-72 M1 տանկեր մատակարարված 2007 թվականին, 70 միավոր BTR-80A զրափոխադրիչներ մատակարարված 2007-ից 2010 թվականներին, 100 միավոր Կորնետ հակատանկային հրթիռներ մատակարարված 2009-ից 2010 թվականներին, 18 միավոր 2S19 MSTA-S 152 մմ ինքնագնաց հրետանի մատակարարված 2012-2014 թվականին, 24 միավոր Mi-35M մարտական ուղղաթիռներ, գործարքի գինը 360 միլիոն դոլար, մատակարարված 2011-ից 2014 թվականներին, 66 միավոր Mi-8MT Mi-17 տրանսպորտային ուղղաթիռներ, մատակարարված 2010-2015 թվականներին, 2 միավոր S-300 PMU 2 ֆավորիտ զինահրթիռային համալիրներ, գործարքի գինը 300 միլիոն դոլար, մատակարարված 2011 թվականին, 200 միավոր 48N6 երկիր օդ հրթիռներ, օգտագործվում է S-300 PMU 2 զինահրթիռային համալիրի համար, մատակարարված է 2011 թվականին,
18 միավոր 2S31 վենա ինքնագնաց ականանետներ, մատակարարված 2012-ից 2014 թվականին. 118 միավոր BMP-3 հետևակի մարտական մեքենաներ, մատակարարված 2013-2015 թվականին. 1000 միավոր բաստիոն հակատանկային հրթիռներ, օգտագործվում է BMP-3 հետևակի մարտական մեքենայի համար, մատակարարված է 2013-ից 2015-ին. 18 միավոր Smerch BM-9A52 համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր, մատակարարված է 2012-ից 2014 թվականներին. 1000 միավոր Igla S շարժական հոբ համակարգեր, գործարքը ներառել է նաև 200 գործարակիչներ, մատակարարված 2012-ից 2013 թվականներին. 100 միավոր T90S տանկեր, մատակարարված 2013-ից 2015 թվականներին. 36 միավոր TOS-1 Սոնցելպյոկ համազարգային կրակի ծանր հրանետային համակարգեր, մատակարարված 2013-2017 թվականին. 100 միավոր 9M317 երկիր օդ հրթիռներ, օգտագործվում են Բելարուսից գնված Բուկ MB հրթիռային համակարգից կրակելու համար, մատակարարված է 2013-2014 թվականին. 76 միավոր BTR82A զրահափոխադրիչներ, մատակարարված է 2017-ից 2018 թվականներին. 24 միավոր Խրիզանտեմա կործանիչ տանկեր, մատակարարված է 2017-ից 2018 թվականներին. 800 միավոր Խրիզանտեմա հակատանկային հրթիռ, օգտագործվել է 24 հատ Խրիզանտեմա կործանիչ տանկի համար, մատակարարված է 2017-2018 թվականին. Հապկում Հայաստանի մյուս դաշնակից Բելարուսի ռազմական վաճառքները Ադրբեջանին. 60 միավոր T-72M1 տանկեր, մատակարարված 2005-2006 թվականին, 12 միավոր 2S-7 պիոն 203 մմ ինքնագնաց հրետանի, մատակարարված 2008-2009 թվականներին, 30 միավոր D-30 122 մմ քարշակով հրետանի, մատակարարված 2010 թվականին, 11 միավոր SU-25 ցամաքային հարձակման օթանավ, մատակարարված 2009-2012-ին, 93 միավոր T-72M1 տանկ, մատակարարված 2011-2012 թվականներին, 2 միավոր Բուկ-1M հրթիռային համակարգ, մատակարարված 2013-ից 2014 թվականներին, 26 միավոր 2A36 Գիացինտ B 152 մմ քարշակավոր հրետանի, մատակարարված 2017 թվականին, 6 միավոր Պոլոնես համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր, մատակարարված 2018 թվականին, 300 միավոր A200 կառավարվող հրթիռներ, օգտագործվում է Պոլոնեզի համար, մատակարարված 2018 թվականին. Այս տվյալները կարող են դեր ամբողջական ծավալը չարտացոլել։ Ռուսաստանը եւ Ադրբեջանը կարող էին զենքի առևտրի զգալի ծավալը թաքցնել, հասանելի չդարձնել հետաքրքրված միջազգային կազմակերպություններին, պետություններին։ Լուսանկարներում տեսնում եք ՌԴ-ի մատակարարած յուրաքանչյուր զինատեսակից մեկ նմուշ, պատկերացնելու համար, թե ինչ զինապահեստ Ադրբեջանին փոխանցել։ Բելարուսի տվյալները չեմ ներառել լուսանկարներում։ Ռոբերտ Անանյան։